Հարգելի հետևորդներ, հիմա մենք գտնվում ենք Ֆյուրթ քաղաքում։ Ուզում եմ մի բան ցույց տալ, Նյուրնբերգից 17 կիլոմետր հեռավորության վրա, սա այն ջհուդների քաղաքն է, որը շենքերի վրա մի հատ խռացրը նայեմ, հետքերը կրակած է, այսինքն չեն թողել այս քաղաքը, հենա հետքերը ավտոմատներով են գրավել, չեն թողել պայթեցնեն, որովհետև ջհուդներ են ապրել, հեսա հետքերը։ Մի բան եմ ուզում ցույց տամ, որով շատ նման է Հայաստանին այս քաղաքը, բացի նրանից, որ ջհուդ է ապրում։ Ուշադիր նայեք այս դալանին։ Լրիվ ոնց որ կինո Երևանի մոտի են, որ մտնում ես սեփականներ, բան խուժան դալան է, հոսանքները հելած, անգուն բան չկա։ Պատը քանդած դրսից մուտքը շարած, ու այն բակերը, ուշադիր նայեք, ոնց որ կինո Երևանի կողքի բալկոններն են, բակերը ավելացրած գարաժ մառաժ, որ Գերմանիայում ընդհանրապես գարաժ գոյություն չունի։ Ասենց ջհուդները ամենտեղ իրանց հետքը թողնում են։ Քաղաքը գերմանացի կինն է, բայց ջհուդները որ մնում են, փնթիլություն իրանց հետ կա։ Նայեք, վերևները պոկած, նման բան կյանքում ոչ միտեղ չեք տեսնի։ Պոկրտած, բաց հոսանք եւ այլն։ Վերջ։